Գյուրջան Կասկադ, ցանկացած համեմատություն մեր օգտին է։ Պարոն Հայրապետյան, ի վերջո ինչ տեղեկություն կա Հայաստանի Արբանյակից, մենք դրական կողմերը արդեն տեսնում ենք, զգում ենք մեր պետությունում, պետության համար, թե ոչ։ Այո, իհարկե, տևական ժամանակ արդեն իսկ այն լուսանկարները, որոնք որ արվում են Արբանյակի միջոցով, ծառայում են Հայաստանի Հանրապետության տարբեր պետական գերատեսչություններին, այսքանով առաջարկում եմ սահմանափակվել։ Պաշտպանական գերատեսչություն սահմանափակվել, այսքան։ Դուք ասցիք դրական, ես հաստատում եմ, այո։ Պարոն Հայրապետյան, եւ Հայաստանը շարունակում է քննարկվել հանրային մուլտիպլեքսում գտնվող ռուսական պետական հեռուստալիքների հարցը։ Վերջերս 1-2 շաբաթ առաջ էլի ՀԿՀ-ի հաղորդում հերարձակվեց Ռոսիա 24-ով։ Դուք ի վերջո այս խնդրի կարգավորումը ինչպես եք տեսնում։ Խնդրի կարգավորման վերաբերյալ Հայաստանի Հանրապետության կառավարությունը ունի իր պատկերացումները եւ լուծումները, եւ առաջիկայում Մոսկվայում ընդանալու են խորհրդակցություններ, կոնսուլտացիաներ, ինչպես որ ենթադրում է համաձայնագիրը երկկողմ, միջպետական, որի ընթացքում հայկական կողմը ներկայացնելու է լուծումների վերաբերյալ իր առաջարկները։ Լուծումները բխում են ինչպես համաձայնագրի ողջ տրամաբանությունից, այնպես էլ Հայաստանի Հանրապետության պետական շահերից, այն է ապահովել համապատասխան բովանդակությամբ կոնտենտ, հեռուստակոնտենտ, որը որևէ պարագայում չի ենթադրի Հայաստանի Հանրապետության նկատմամբ ներքին գործերին միջամտություն, վիրավորանք Հայաստանի Հանրապետության պետական խորհրդանիշերի, առհասարակ պետության նկատմամբ, ինչպես եւ Հայաստանի Հանրապետության ժողովրդի հույզերի եւ արժանապատվության։ Ակնհայտ է, բայց այդպիսի մեկ քննարկում արդեն իսկ եղել է Երևանի եւ Մոսկվայի միջեւ, եւ դրանից հետո օրինակ հայտարարվեց, որ Երևանը չի ներկայացրել օրինակներ, փաստեր։ Ճիշտ է, խոսքը դեկտեմբերյան բանակցությունների կամ խորհրդակցությունների մասին է։ Ես պետք է ասեմ, որ նաև այն լուծումները, որոնք որ մեր առաջարկների փաթեթի մեջ ներառված են, ենթադրում են նաև նախկինում արված փորձերը եւ դրանց արդյունքում ըստ էության ոչ միայն որևէ փոփոխություն բովանդակության առումով չի եղել, այլև վերջին շրջանում այդ օրինակ հաղորդումների հաճախականությունը պարբերաբար բնույթ է կրում։ Սա նշանակում է, որ համաձայնագրում տեղ գտած գործիքները, որոնք ներդրվել են իբրև վերահսկողություն կամ կանխում այդ տեսակի հաղորդումների, չեն աշխատում։ Այսինքն, այն ինչ դուք նշում եք, համընդհանուր ստեղծված խնդրի կարևորագույն բաղկացուցիչ մաս են հանդիսանում, և սա նաև հաշվի առնելով հայկական կողմը ձևակերպել է իր պատկերացումները լուծումների վերաբերյալ։ Եթե դրանք աշխատեին, ընդհանրապես ձեր հարցը հնչեցնելու անհրաժեշտություն չէր լինի, և սա մենք գիտակցում ենք և բանակցություններին, և առհասարակ ռուս գործընկերների հետ մեր աշխատանքներում մենք սա նկատի ենք ունենում, և իբրև փաստարկ մենք ներկայացնելու ենք։ Համեցեք, ճշտում կան ժամկետներ, թե այդ քննարկումները երբ են։ Այո, կոնկրետ օր կա, բայց ես հիմա չեմ հնչեցնի։ Եվ գնում եք այդ քննարկումներին օրակարգում ունենալով նաև հանրային մուլտիպլեքսից այդ հեռուստահալիքները հանելու հարցը։ Պոլիտկորեկտությունից ելնելով, ես ընդհանրապես մեր առաջարկների, հա, եւ լուծումների վերաբերյալ մանրամասներից զերծ կմնամ, միայն կարող եմ վստահեցնել թե ձեզ, թե մեր հեռուստադիտողներին եւ մեր քաղաքացիներին, որ յուրաքանչյուր որոշում կամ դիրքորոշում, որ որդեգրում է Հայաստանի Հանրապետության բարձր տեխնոլոգիական արդյունաբերության նախարարությունը, դրա առանցքում հայ ժողովրդի եւ Հայաստանի Հանրապետության արժանապատվությունն է դրված։ Պարոն Հայրապետյան, քիչ առաջ քննարկում էր պատգամավորների կողմից ներկայացված առաջարկ նախագիծը, ըստ որի ժամը 12-ից մինչև 6 ընդամենը պետք է ցուցադրվեն էրոտիկ բնույթի քրեական ենթամշակույթ կրող որոշ հաղորդումներ, ֆիլմեր։ Դեռևս ոչ, որովհետև օրենքը չի ընդունվել։ Հա, առաջարկ, ըստ ձեզ նշեցին դրական կողմերը, իսկ սա ինչ ռիսկեր ունի հեռուստաընկերությունների պետք է խնդրեմ, որպեսզի ուղակի նկատի ունենակ այն բոլոր դիտարկումները,
որս արդեն նիստի քննարկման ժամանակ ալ եմ ավելացնելու ոչինչ չունեմ։ Պարոն Հարապետյան, IT ոլորտի մասնագետներն են ահազանգում, որ մեծ արտահոսք կա մասնագետների Հայաստանից հեռանում են, քանի որ օրենսդրական բաց կա եւ նախապատվությունը տալիս են հիմնականում օրինակ Վրաստանին, այնտեղ ավելի եկամտահարկի հետ կապված ավելի կարգավորված է, հա, օրենսդրական։ Եվ նաեւ խորհրդարանում այդ մասին քննարկում եղավ, ինչ որ մի բան պետությունը մտածել է, որպեսի պահի այդ, ինչպես ասում են, գիտական ներուժը Հայաստանում։ Ես պետք է ասեմ, որ իմ պաշտոնավարման թերևս 2.5 ամսյա ընթացքում երևի թե ՏՀՏ ոլորտը եւ բարձր առհասարակ բարձր տեխնոլոգիական արդյունաբերության ոլորտը ռազմարդյունաբերության ոլորտի հետ մեկտեղ ամենաշատն են արժանացել իմ ուշադրությանը աշխատանքային գործունեությանս ընթացքում։ Սա նշանակում է, որ իրականում ոչ թե զուտ պարլամենտում քննարկումներ են եղել, այլ ամեն շաբաթյա ձևաչափով մենք անդրադառնում ենք հանրության շրջանում ավելի շատ կիրառելի ՏՏ օրենքի, թեև մենք այն պատկերացնում ենք ավելի լայն լուծման ուրեմն սպեկտրով, չեմ բացառում, որ նոր օրենքը կվերաբերի առհասարակ բարձր տեխնոլոգիական ոլորտի զարգացմանը Հայաստանում, պետությունը ինչ-որ քայլեր անելու է, սա ես կարող եմ հերաշխավորել։ Ով է մասնագետները ուշացնում են եւ պետք է արագ կողմ նշվել, որպեսզի այդ գիտական ներուժը դուրս չգա։ Տեսեք, իրականում եթե ինձ հետ ՏՏ ոլորտի շատ ներկայացուցիչներ եղել են անկեղծ, ապա ես հակառակը կարող եմ ասել, որ ԲՏԱ նախարարությունը երբևէ այսչափ պրոակտիվ ընկալելու հասկանալու ոլորտի խնդիրները խորապես եւ փորձելու գտնել իրական լուծումներ, որոնք ոչ միայն կպահեն այն տեմպերը, որոնք ոլորտի զարգացման մեջ մենք այն միտումները, որ տեսնում ենք, այլև առհասարակ թրիշքաձև զարգացում կապահովեն, չեն եղել։ Եվ այս առումով կարող եմ ասել, որ ոլորտի ներկայացուցիչները կարող են հանգիստ լինել, որովհետեւ եթե դուք տեսնեք մեր նախարարության շենքում պարբերաբար ամեն շաբաթյա ձևաչափով այդ քննարկումները ընթանում են, եւ ես կարող եմ ասել, որ առանձին ուղղություններով մենք նաեւ ունենք առաջընթաց այս փուլում։ Մենք պարզապես փորձում ենք մեր ուրեմն ոլորտի ներկայացուցիչների, ասոցիացիաների եւ գործադիրի մյուս մեր գործընկերների հետ համատեղ ֆիքսել, թե որն է այն հնարավոր ուրեմն առաջարկի փաթեթը, որ կառավարությունը, գործադիրը կարող է ներկայացնել ոլորտի զարգացման համար։ Ինտենսիվ աշխատանքներ շարունակվում են, մենք լավատես ենք, որ առաջիկա ամիսների ընթացքում մենք կարողանանք ընդհանուր հայտարարի գալ լուծումների առումով, եւ դա իրապես ապագայում կապահովի բարձր տեխնոլոգիական ոլորտի թրիշկաձև զարգացումը։ Նախորդ նախարարը, եթե հիշում եք, 10 միլիարդ այսպես կառավարությունը օգնություն էր տվել տեղական IT կազմակերպություններին, անգամ մեծ աղմուկ բարձրացավ, որ անգամ այդ գումարը տվել են նրանք այն կազմակերպություններին, որոնք փակվել էին։ Այս մասով ինչ նորություն կա, ինչ որ հետաքննություն կա այս մասով, եւ այս տարի հնարավոր է, որտեղ նաեւ տեղական IT կազմակերպություններ են ասում, որ պետք է պետության աջակցություն, ինչ որ առանձին դոտացիայով որոշումը, որ կայացվել էր նախորդ տարվա համար, նաեւ վերաբերում է նաեւ 2024 թվականին։ Ես պետք է ասեմ, որ այս խնդրի վերաբերյալ շատ հաճախ մենք խոսում ենք, որ մի քանի հաշված ընկերություններ իրականում այն ու ամենայնիվ այդ աջակցությունից հետո չեն կարողացել ուրեմն շարունակել, բայց ոչ թե փակվել են, այլ գործունեություն են սառեցրել, բայց մենք պետք է նաև արձանագրենք, թե այդ կառավարության այդ որոշման արդյունքում մի անգամներով ավելի ընկերություններ կարողացան ոչ միայն գոյատևել, այլև զարգացման ծրագրեր դնել իրենց գործունեության մեջ։ Այսինքն ես ուզում եմ, որպեսզի մենք ընդհանուր պատկերը տեսնենք, ոչ թե միայն կենտրոնանանք հաշված ընկերություններ, որոնց գործունեությունը սառեցել է, այլև առհասարակ այն հնարավորությունը տվել տասնյակ ընկերությունների ոչ միայն չփակվելու, որովհետև սա հենց իրենց տվյալ ընկերությունների, ՏՏ ընկերությունների գնահատականն է։
պատահականն է մեզ, որպես այդպիսին ծրագրի արդյունավետությունը չափելու համատեքստում, որ ոչ միայն չեն փակվել, այլև շարունակում են զարգանալ այդ ընկերությունները, եւ բայց այնուամենայնիվ ես գտնում եմ, որ կառավարությունը եւ մեր նախարարությունը պարտավոր են ականջալու լինել նաեւ այն մտահոգություններին, որոնք այս ծրագրի հետ կապված եղել են, եւ գնալ այն թերությունների կամ թերացումների հետևից, որոնք տեսականորեն կարող են թույլ տրված լինել ապագայում նմանօրինակ ծրագրերը լավարկելու նպատակով։ Պարոն Հարապետյան, որոշ տնտեսագետներ ասում են, որ այս ոլորտը ավելի շատ տնտեսության հետ կապ ունի, պետք է էկոնոմիկայի նախարարությունը շատ այսպես սերտաճած է նաև տնտեսությանը, այլ ոչ թե օրինակ գյուղատնտեսությունը մտցնել էկոնոմիկայի նախարարություն։ Այս մասով դուք որպես ոլորտի ղեկավար ի՞նչ եք կարծում, ինքը ավելի պետք է էկոնոմիկայի ես ոլորտի ղեկավարը չեմ, ես ընդհանրապես ով եմ, ես կառավարության անդամ եմ, որը ղեկավարում է կառավարության համապատասխան գերատեսչությունը, որը այլ գերատեսչությունների հետ մեկտեղ պետք է հոգտանի ոլորտի զարգացման մասին։ Այսինքն սերտ կապեր կա ամեն դեպքում էկոնոմիկայի նախարարության հետ, որը ի վերջո մենք պատկերացնում ենք, որ բարձր տեխնոլոգիական արդյունաբերությունը պետք է կարևորագույն ուղություններից մեկը լինի հայաստանյան տնտեսության, բնականաբար։ Պարոն Հայրապետյան, քանի որ հիշեցրեցիք, ես միայն մի բան ասեմ, ու լավ է, որ ավարտեցիք ձեր հեռախոսազրույցը, ես ասեմ, որ առաջիկայում 100 օրվա ամփոփման կապակցությամբ մենք կհրավիրենք մամուլի ասուլիս, դրա համար կխնդրեմ, եթե շատ հրատապ հարցեր չկան, հա, հրատապ հարցերը պատրաստ են պատասխանել, որ պահեք նաև մեր հաջորդ տեսակը։ Շատ հարցեր ունենք մենք, ասուլիսին էլ հաստատ պակաս չի լինի։ Սիրո Պարոն Հայրապետյան, դուք որպես կառավարության անդամ, հա, Տավուշի մարզում այդ իր շուրջ քննարկումներն ինչպես եք մեկնաբանում, ի վերջո Նիկոլ Փաշինյանի հայտարարությունն ինչի մասին էր, որ նշում էր, մենք Հայաստանի տարածքում նման աններով գյուղեր չունենք։ Եկեք ես ձեր ժամանակը խնայեմ, քաղաքական բնույթի հարցերը ասուլիսի ժամանակ կանչեցնենք։ Ես շնորհակալ եմ։ Ես եմ շնորհակալ։ Ես հա։